Մեկնարկեց Ղրիմի օրերը Հայաստանում ամենամյա միջոցառումների շարքը, որի շրջանակներում Երևանի Մոսկվայի տանը տեղի ունեցավ համերգ նվիրված Ռուսաստանի հետ Ղրիմի վերամիանման 8-րդ տարեդարձի։ Համերգի մասին ինչ տպավորություն ունեք, որ տեղի ունեցավ Ղրիմի վերամիավման 8-րդ տարեդարձի կապակցությամբ? Ուրեմն շատ տպավորված եմ, շատ գեղեցիկ համերգ էր, լավ կազմակերպված, առավել նշանավորում եմ և կարևորում եմ բարեկամությունը, հայ-ռուսական բարեկամությունը, Ղրիմի ժողովուրդների հետ ունեցած մեր մշակույթը, տարիների պատմությունը, և այսօրվա միջոցառումը և համերգը, որը նվիրված է Ղրիմի Ռուսաստանի միավորման 8-րդ տարելիցին, շատ հետաքրքիր, բովանդակալի, պատմական կարևոր նշանակության և մեր ազգերի երկրների միջև շատ նշանակալի քաղաքական կարևորություն եմ համարում, տպավորված եմ շատ, շատ գեղեցիկ կազմակերպված է, շնորհակալություն կազմակերպիչներին, սա մեր նշանակությունի քաղաքական տնտեսական առումով, նմանատիպ մշակութային և քաղաքական միջոցառումները ազգերի և երկրների միջին միջև շատ, շատ եմ կարևորում, թող որ շարունակական լինեն։ Շնորհակալություն։ Մեծ հավատով, մեծ հույսերով, որովհետև տեղի ունենում մի գործընթաց, որը մեր երկրի ապագայի համար ունի շատ կարևոր նշանակություն։ Հայաստանը դաշնակիցների կարիք ունի և շատ-շատ երկրներ կան ու շատ-շատ կառույցներ կան, որոնց հետ մենք կարող ենք կապեր հաստատել։ Բարեբախտաբար Ղրիմը այն հանրապետությունն է, որը ունի իր արմատներով Հայաստանի, մեր մշակույթի, մեր տեսյան, մեր ժողովրդի հետ ամուր կապեր, օգտագործելով արդեն եղած ներուժը, կապերը, մենք կարող ենք բարենպաստ պայմաններ ստեղծել
Հայաստանի զարգացման համար։ Ես քանի որ ղեկավարում եմ մշակույթի հանձնաժողովը, պիտի ասեմ, որ այս ոլորտում շատ անելիքներ կան, և մենք պարոն Բաբուխանյանի հետ քննարկել ենք այդ ծրագրերը, հուսամ, որ կսկսենք կետ առ կետ իրականացնել այն ամենը, ինչ որ մենք ծրագրել ենք։ Տպավորություններս հիասքան չէ, ես անցյալ տարի եմ մասնակցել համերգային ծրագրին ու մեր բնականաբար ռուսական շկոլան, այսպես ասած, ռուսական մենտալնոստ մշակույթը իհարկե ինքը բարձրակարգ է, բարձրորակ է, գովելի է, ընդհորինակելի է, հիացած եմ։ Ողջունելի են յուրաքանչյուր միջոցառումներ, որոնք ուղղված են հայ-ռուսական հարաբերությունների նոր մակարդակին, հա, բարձրացնելը։ Ողջունելի է, որ արդեն քանի տարի է Ղրիմի օրերը տեղի են ունում Հայաստանում, և ես ունեմ ցանկություն, որպեսզի Հայաստանի օրերն էլ լինեն Ղրիմում, Երևանի օրերը Ղրիմում ավելի շատ նմանատիպ միջոցառումներ լինեն, և իհարկե նմանատիպ միջոցառումները, որոնք որ գնում են ամրապնդման հայ-ռուսական հարաբերությունների, ողջունելի է, և նրանք պետք է ավելի շատ լինեն։ Ինչ երգ եք պատրաստվում կատարել դուք այսօր? Ես կարծում եմ, որ ես կկատարեմ այսօր Հայաստան երգը։ Здравствуйте. Здравствуйте. Мы приехали из Крыма, из Республики Крым. Представляем здесь прекрасный Ереван, Армения. Мы уже второй раз здесь бываем. Вот. Меня зовут Ирина Емельянова, заслуженная артистка Крыма. И что хочется, очень всегда приятно здесь находиться, публика потрясающая, атмосфера, просто всегда с удовольствием сюда приезжаем. Мы каждый год сюда приезжаем, если честно. Вот. Желаю вам крепкого здоровья, творческих успехов всем, мирного неба над головой. Всегда, чтобы улыбались, всегда было солнце. Мы вас любим. Мы вообще так сказать, что российских армян дружба. Очень. Всегда приветствовали народ Армении, всегда очень дружественные отношения с ними. У нас есть даже друзья в Крыму уже, очень много армян, с которыми мы дружим, поддерживаем отношения. Его даже привезли нашу артистку, заслуженную артистку Крыма, певицу Диланян Вардуи, которая исполнила вам сегодня песни. Вот. Мы очень рады здесь всегда, на вашей земле. Спасибо. Спасибо вам большое. Всего хорошего.